Շահինյան 6 աշենքում բողոքների թիվը գնալով ավելանում է։ Մեկ ամիս է, ինչ վնասվել է ջրի խողովակը, իսկ Վեոլիա ջուր ընկերությունը խնդրին լուծում չի տվել։ Վնասված ջրատար խողովակի ջրի հոսքը չի դադարում ամբողջ օրվա ընթացքում և ստեղծում է բազում անհարմարություններ։ Ինչպես նշում են բնակիչները, իրավիճակն ավելի է բարդանում փողոցի անբարեկարգ լինելու պատճառով։ 2001 թվականին հանձնված շենքն ըստ բնակիչների երբեք չի եղել պաշտոնյաների ուշադրության կենտրոնում։ Շահինյան 6 աշենքի բնակիչ Ժոր Ասահակյանը խոսելով բնակիչների անունից ներկայացրել է ստեղծված իրավիճակը, սկսած ասֆալտապատման խնդրից մինչև Վեոլիա ջուր ընկերության անկանոն աշխատանքը։ Մի ամիսում ջուրը կերտա, լիտրը ջուր հանգած քաղաքացին բացնեն, իրանք կտուգանեն։ Ես 5-րդ տարի կաբրի միջից դիգել եմ, ջուրը չունենք։ Եթե այսպես եղել, վտար եղնի, մենք կաբլին ջուր չենք ունենա, բողոքել են մի 100,000 անգամ, գետ տրուբեն քայքայված է, այս կայնած ջուրը կքաշե տրուբի մեջ է, առավոտ ժամը 7-ից 7:10-ը գմիանա, այս կալած իսկ նանի այդ ջուրը խողովակաշարի, ջուրը կպանան մարդը ծառավ է, այդ լիլը, այդ կեղդը կխմի։ Ուրի տնից տեղից մարդը դի մերնի, որ այդ մերելի կերը տեղեր ավաս ծտնի, որ մերելի տանում, այս է, միշտ էլ այս է։ Ինքի համար են իրանք, մենակ հարկ հավակելու, տների փողերն հավակելու։ Միշտ էպիս է, իս փողոցը երբեք լավ չի եղել, միշտ ավայրեք եղել են, կեղդոտ ճրել է, լսվել է։